ուրեմն ընդամեն մի հատ մեծ արժեք կա։ Այսօր արեք ընդունել, գաղափարների կռիվ չկա այս երկրում, գաղափարական որևէ հենք չկա։ Պարկ ասում ես մեր բաները կա, բրոշուրները, ծրագրերը կվերցնեք կարտակ։ Այդ հարցերի մենք չենք անդրադառնում։ Ուրեմն ռեալ այնտեղ առողջ սաղն կա դրած այդ ամեն ինչ մեջ։ Ես ու Խաչյանը նորմալ ընդհանրապես էս ասել։ Ծառուկյան անձին որպես մարդ հարգելով, այդ մարդու տեսակը, իր ապրելու ձևը, իր բարեգործ ոգին, կանգնած ենք իր կողքին, այս մարդու կողքին կանգնած ես մի տարի շատ հավատարիմ ձևով։ Եզակի պատգամավորներից է, որ չի եկե 5 տարի մեկ հիշեցես, ասել բարև ձեզ ու փախեք կորելա։ Իրա գյուղում նստած, որ ապարանցին ինչ հարցով դիմելա, ուրախություն, աստվածչանի տխրություն, ուսանող, վարդ, հոգս եւ այլն, լրիվ համար կանգնած է, այսօր տղամարդման բարձ ճակատով ֆանա։ Այն բախտվող տղեկից չի։ Ես էլ իմ ամբողջ կյանքով գիտեք, 26 տարի գիշերցերեք իմ կյանքը տվել է ժողովրդի համար, Աստված ինչքան կյանք տալի ծառայելու ժողովրդի իմ երեխեքին։ Իմ կարգախոսներն եմ, մի հատ դերուց առաջ չգնայք ձեր երեխեքի աչքերին։ Այսօր այդ թայֆաբազությունների ժամանակի չի, հիշեք ձեր ճակատագիրը ձեր ձեռում է։ Այս վերջին անգամն է, ներդրություն չի լինել։ Ձեզնով կդեք այդ 100 հոգու, այդ 100 հոգի կգնան կառավարություն կկազմեն, ձեզ կիշխեն հավերժ։ Ուրեմն այսօր ձեր ապօրինան ձեր ձեռքում է։ Կեղծիքների դեմը մաքսիմում առնված է։ Այսօր Եվրոպացիները համ գարող սարք են տվել, համ այդ մարտահետքի տեղ են տվել, համ ձևեր կա, որ ձեզ չվախեցնենք իմանանք ինչ եք արել, այն նշանը կդնեք, ճղեք, քցեք, նա զիբիլ կանեք, վերջում կդակ իրանց կասեք բացածնենք արել։ Ուրեմն լրիվի ծառեք, ով բասես կտա ձեզ բանկ առաջարկի։ Փող կտամ, այս կտամ, այն կտամ, այն կտամ, այդ իրանք չեն տալիս։ Ձեզից թալանած փող ուզում են տան ձեզ։ Լրիվի ծառեք, վերջում գնացեք ձեր խղճով արեք, ոչ մեկ չի իմանալու, վերև աստված ներքեք։ Այսօր իհարկե քեզ կան շանտաժ անել։ Այսօր ծերերեք, այդ լեկտիությունը դարձել է անսահմանափակ բան։ Մարդիկ գալիս են ձեռ են թափ տալիս ձեր վերջը արժանապատվության հարց կա։ Մարդ տղամարդ դերեր սասունցի ինչ արժանապատիվն է։ Ես ուրիշ տեղեր իհարկե նման բան չեմ շարունակում ասում, սասունցի եւ այլն, բայց գոնե ձեր մոտ ես էլ այդ իրավունք ունեմ ասել, եթե դա ընդունենք որ առավելություն է։ Ես էլ եմ սասունցի, բժիշկ եմ։ Իրեք հատ էլ հայրեն ախտաշություն իրադեպից լարժեք կարակ ասում եմ։ Այսօր ազգային ժողովը այն մարդու տեղն է, ով կարա գնա օրենք գրի, ով կարա ձեր մասին մտածի, ոչ թե գնա նստել իր բիզնեսը պայի, ձեզ երկրորդ օրը բարև չտա, վերի ձեզ ու փող տասի առեք խմեք աղբերի ջան, ես էս պիտի լինի։ Չի կարելի, այսօր կա արտակուսակցական եւ ներկուսակցական հայք։ Դրսին էլ կա, ներսում էլ կա։ Այսօր որպես կուսակցություն, կուսակցություն, հայրական դաշնակցություն է երկրում։ Ով ինչ կարող է սիրում, իր պրոբլեմը, մեկ ես չեմ սիրում, կներեք կարող է այստեղ դաշնակ եկա։ Այսօր ընդամենը անձերի հարց, անձ, ով որ անձը ումա ներկայացնում։ Այսօր մենք կտանենք, որպես անձ է կարած, չմտածեք, թե Ծառուկյան դաշինքի բանով դրած բոլոր անձերը ու Խաչյանը լյուղայի սացով են։ Մենք իրար ենք ֆրում, որտեղ նույն արժի համակարգանում ունենք, նույն ձերին նայես աշխարհի կյանքին, նույն հոգին ու սիրտ ունենք, ուզում ենք այս ժողովրդի մի ձևով ծառայենք, մի ձևով օգտակար լինենք։ Ուրեմն այսօր այս երկրում կա ուժճացված բյուրոկրատական համակարգ։ Որտեղ ուժճացված պետություն։ Այսօր այս երկրում մոտավորապես 354,000 մարդ ապրում է պետական համակարգում։ Ապրում է չնչին աշխատավարձով։ Հիվանդանոցից բուժքուն է ստանում 20,000 դրամ աշխատավարձ։ Ի գիտություն ձեզ ասել, կես դրվի։ Ուրեմն այսօր այդ մարդու անունը ստիպելով, ցուցակներով կներես փակակցել պարզ եմ ասում։ Դաշնակցությունը տանում է, մարզպետը ուզել։ Հանրապետականը տանում է, գլխավոր հանրապետականը։ Բայց այդ մարդը կներես, այդ մարդը կներես խոյտկան, եթե հիմար Աստված իր է, ուր ուզում է իր համը տանը, իր խիղճը չունի ինքը, կներես ներքին գործերի աշխատողը, քո հարևանը ներքին գործերում աշխատում։ Իր տղեն գալիս է քեզ ասում է, Զարքսյան ջան, ձեր հետ դիտասին։ Քեզ խաթրան նոր է դի ասում։ Ո՞վ է խաթրում։ Իրանց սրտովա դա։ Հարցը իրանց սրտովա, չէ։ Ուրեմն իրանք հատուկ անդադ ուզում է վերարտադրվել։ Այս ռեյտինգային համակարգն է դրա համար։ Ազգի սարքությունը Ես մի հարցանի ձեզ երկուսիկ կներես։ Ձեր հարցանի տեխնազուտա կներեք։ Երկու հոգի կա, չէ՞։ Մեկ։ Մի հոգի է։ Ձեր բախտը բերեմ։ Հա, հələ բախտը բերա։ Այս օրերը տնարեք տղեն, կրկնեց մեր բանասը։ Անբարոյականության վերջին աստիճանը։ Ես վերից ասնաշենցի, չէ՞։ Օրական իդիկում 50 ավտոմոտում էին գյուղերում։ Արա խոդը մունք չէ։ Մեկան նման ու ես գալիս դու մտում իմ տան մեջ, այդ իմ տունն է, չէ՞, մտում ես ուզում ես ձեր գողանաս, է գողացի։ Երկու հատ դավաճան գտի։ Դավաճանի կգտնեք, ես էլ կգտնեք, բայց այդ ունեք գնալու հասնեք։ Այս 3 անգամ ընտրվել եմ մեծամասնականը, 2 անգամ Արարատի մարզից, 3-րդ անգամ Երևան քաղաքից։ Ընտրում են երևի ինչ-որ պատճառ կա։
Երկու բան եմ խոստալ ցենտրողներիս այս ամբողջ ընթացքում, որ ազնիվ է մտնելու պրոֆեսիոնալ ու հասանելի բոլորին։ Մի տարի 2003-ին ընտրվել եմ, 2004-ին ծնողներիս վեկարի գնացի գյուղ, որտեղ դժվար էր այդ մարդկանց ամեն մեկին հասնել Շմրավի 3-րդ մաս, գնացի ու միջին ապրում եմ գյուղ։ Հետներն եմ դուրս բացայել է բոլորի համար։ Երևի տեսել եք, միշտ ձեր առաջ եմ եղել մամուլում, հեռուստատեսությունը որոշել եմ ինքս, միշտ ոնց պետք է քվեարկեմ, ինչ պետք է ասեմ, ոչ կարացել եմ պարտադրել, ոչ համոզել, ոչ առնել։ 1600 տեխնացու, ամեն գյուղից 2 տեխնացու միջին, 860 համայնք, դիտավորյալ բերեցին մի ընտրական օրենսգիր դրին մեջտեղ, որ սաղ ժողովրդից սաղիթ հանեն իրար դեմ։ Դուրսը կռիվ է, ամեն րոպե այդ կռվի վտանգը վզներից վերին ներսից ժողովրդին պարակտելու համար այդենց օրենսգիր դրի, տենում եք, օրական իրար խփում, սատկացնում, գլուխ են ջարդում, դանակ ահարում ու Մինակ են ազգը չսիրող մարդը սենց օրենքը բերել ես երկիրը, մինակ են ժողովրդից վախեցող մարդը բերել սենց օրենքը, որ իշխանության տենչով պտոգորված մարդը, որ պայի ամեն գնով իշխանություն, ես մանին չպետի խաղնում եմ, ես զգում եմ, որ ուսահատվում եք, այսքան չինովնիկ կա, այսքան բան կա, ինչ էլ անենք մեկա, ոնց ուզեն ընենց անելու են գրել, չի լինելու դեզման, դեզման չի լինելու, ցույց տվենք, չէ իրովական, ցույց տվենք, չէ լեննականում, չկարծան, չէ անեին, մենք լեննականում, ընդեմ մենք գումար չի բաժանվել, ընդեմ մենք մի 4-5 հոգով, Նարաներ Զորավյան, ես էի, Միքայելներ, Վայաներ, Վահաններ, մեր 15 օր քարոզ արինք մարզապես, քաղաքի մեջ ընկած ոտքով ամբողջ քաղաքը վերում ու համոզում, դες 34% ընդամենը կարացան թիվ հավաքեն, չկարծան, ընդե նշանակին քաղաքը պետք է օդից կախված մնաց, արինք չէ, այն ժամանակ ոչ կամերա կար, ոչ մատնահետք կար, ոչ դիտորդ կար, 3000 դիտորդ է գալու, մոտավորապես 3000 դիտորդ են կունենալու, այս եվրոպացիք են հասկացել, որ սենց չի կարելի, ասում էին գանք Եվրոպա, սրանք գնացին ընդե, սրանք ստեղ են բաներ են դրանք, շահերը համուկել այսօր մեր իդեալցը, ասում էին կամերայի փող չունեն, ասին կար, մատնահետքի փող չունեն, ասին կար, ասին պետք է մակրո ընտրություն անենք, մենք էլ հսկել ենք, մենք էլ նայելով, թե ձեր ժողովուրդ իրականում ինչ ա ուզում, մենք ստե բողոքում ենք, հետո ящիկը բացում են, տենում են ձեր այդ բողոքը մեջը չկա, այդ ящիկի մեջ ձեր գովասանքն է, հետո ում վրա եք դուք ջղայլանում, ումից եք ուզում ինչ պահանջեք, մի անգամ արեք այդ ящիկը բացենք, մեջը ձեր նամուսն ու թասիպը տենան, ձեր եսը տենան, ձեր եսը, ինչից ես ուսահատում, արինք չէ, ասում եմ կիրովական լետական, հիմա էլ եսքան մարդ հավաքվել ենք իրար հետ, ուզում ենք անենք, բերեք դուք մտեք շիրմի հետևը, դուք ձեր եսը դրեք այդ ящիկի մեջ, ձեր նամուսն ու թասիպը դրեք, տեսեք, որ կստացվի, այդ փողներն եք արեք, խապեք, լովայիներ, գրիգորիներ, սաղիներ, խաղի կանոններ են պարտադրում, խաղի կանոններ են պարտադրում, ընդունեք այդ կանոնները, ստիպված եք ընդունելու, բացեք, բայց բացենք տենանք ընդ գովասան չեք դերել։ Խապեք բոլորին, ուրեմն խապեք բոլորին, բայց խղճով արեք, ձեր սիրտն ու հոգին դրեք այդ ящիկի մեջ, տեսեք որ կստացվի, պետք է անեք մի անգամ, չէ, այդ ասֆալտը ձերի չեն ապետ, այդ եղածի ես պծնեմ հետո դրսեմ, բոլոր հարցերին կարասնը պատասխան, այդ գալում են ասֆալտ կա, ինչով եք անում, Դուջերին 90%-ը դնում եք ջերմները 10%-ով ասվալտ եք անում դրա ուղղակը որն այդ ասվալտը ձերեն ինչին ապետ, էլ ձեր ապրելն ինչին ապետ, ոչ թոռա մնացել, ոչ երեխա կողքները, ապրում եք ինչի համար եք անուն ապրում, էլ ինչից եք վախենում, ինչա լրիվը թողեք այդ ակստերից նոր հասկանալ, պետք է իմանանք, որ մի անգամ գոնե միասին պտինենք, մի անգամ պետք է միասին, որ ավտոմատով չի լինում, Թնդանոտով չի նուք տեսակ երկու տարի առաջ ինչ վիճակ էր, հետ կանգնան, որտեղ ձև չկար, կրակելու էին։ Մարտի մեկին կրակին չող պատասխան տվեց, այսօրն են կրակ, յոթ ընտրությունների արանք ընտրած ժամանակ էր։ Դա որ ոչ շուբան գոյություն չունի, կսարկեին, հեղաշրջում ինչ ասես, կկպցնեին, կդատեին, բայց հիմա ընտրություն է։ Բացեն են ящիկի մեջ ինչ տեսան, հետ էլ ընտրելու է։ Բացում եք եվրոպացիք ящիկի մեջ տենում են ու ինչ բան է գրում։ Ասում են ուրեմն մեր ժողովուրդը կատակ անում բլոտ հաղարուձով քրվում այս իշխանություններին։ Մի անգամ թող բացեք տենան իրականությունը ինչ որ մտածում է։ Հետո ուշադրություն պետք է տեսեք ինչ բուլետին են բերել։ Այս կողմը
դաշինքան, մաշինքան նկարան, ես մյուս կողմը նոր պիտի ֆրծնես, նոր բան անես, հատուկ եմ բեր, ասենք այսօր երբ իմ հասկանալը, որ Ծառուկյան Գագիկի հեղինակությունը բարձրակ իրականում գրած անդե Ծառուկյանն ասենք Նարհանազորավյան իշխան, մարդիկ գիտեմ, չեն իմանում ոցա, վեկան են Ծառուկյանը դեն պտիշկա կարող է դնել։ Ու անվավեր դառնա, դիտավորյալ ամեն մանուկ մտածած է, որ ձեզ շփոթացվի, բայց կեղծել չեն կարող, կեղծելին շատ դեմերն արել են, այդ կարուսեն հասկացողությունը վերացել է, որ տալիս էին, նշածը տալիս էին, ասկեն տար մակուրը վեր, չեն կար, անդեր լիքը վեդրով լծած ամակ, տար տասած բեչիր,